Նկարիչ Շահեն Ասլանյանը ոչ միայն իր ներկապնակով էր որոշել շնորհավորել կանանց, այլև այսպես. Ծաղիկների նատյուրմորտների թեմային նկարիչը 2 տարի առաջ կրկին անդրադարձել էր անհատական ցուցահանդեսով, որն անցկացվել էր Ակադեմիա պատկերասրահում։ Այս անգամ նկարիչն իր հոգեվիճակն է արտահայտել և այդպես էլ վերնագրել ցուցահանդեսը՝ հոգեվիճակ։ Միայն 45 գործ արված վերջի մի քանի ամսում, ձմեռվա այդ ծանր իրավիճակը բերեց ինձ այսպիսի հոգեվիճակի պայծառ։ Ներկայացված աշխատանքներում զգացվում է նկարչի խեցեգործական անցյալը։ Սկսել է խեցեգործությունից, ժամանակի հետ, չկամենալով պարփակվել գեղարվեստական այդ տարածքում, անցել է գեղանկարչության և, ինչպես ինքն է ասում, իր համար նոր, քնարական լեզվամտածողություն է հայտնաբերել։ Քանդակը միջոց է վերարտադրելու քո մտքերը, քո հույզերը, քար կլինի, կավ կլինի, թուղթ կլինի, թե ներգույն ներք կլինի, համոզված եմ, որ կարևորը նյութը չէ, կարևորը ինչպես ես նյութը դու օգտագործում, միջոց է դա։ Իրա մոտ պայծառ բան կա, որը միշտ գրավում էր ինձ։ Ինքը որպես մարդ մաքուր մարդ է շատ, և դա երևում է իրա նկարչության մեջ, այսինքն կեղծիկ չկա ստեղ։ Երբ որ մենք զգում ենք ընդհանրապես, երբ որ բան է լինում կեղծիկ, եթե մի փոքր կեղծիկ կա, արդեն զգում ենք։ Շահեն Ասլանյանի աշխատանքները գտնվում են Հայաստանի ժամանակակից արվեստի թանգարանում, ազգային պատկերասրահում, աշխարհի շատ երկրներում զարդարում են մասնավոր հավաքածուներ։ Նկարիչն այժմ ցեղասպանության 100-ամյա տարելիցի կապակցությամբ մեծածավալ կտավ է նկարում, դարձյալ վերացարկված ոճի։ Ժամանակի ընթացքում նկարիչը համոզվել է Արշիլ Գորկիի խոսքերի ճշմարտացության մեջ, որ աբստրակցիոնիզմը հաճախ ավելի իրատեսական է, քան հենց ռեալիզմը։ Համոզված է, որ աբստրակտ լեզուն կոգնի արտաքինից ներխուժել ներս, մարմնից հոգի, իրերի նյութական պատյանից աստվածային էություն։ Անուշ Արաքելյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։